Բարև ձեզ, նախ ներկայանամ Պահեստազորի սպաների միության նախագահ Գագիկ Հովհաննիսյան եւ Հայաքվե խորհրդի անդամ։ Մենք այսօր մեր ընկերներով հավաքվել ենք մեր պահեստազորի սպաների, որոնք այսօր մեր հետ չեն, բայց հոգով, սրտով մենք իրենց կողմն ենք։ Իրենց հարգանքի տուրք մատուցենք եւ իրենց տոնը շնորհավորելու նպատակով ենք հավաքվել այսօր այստեղ։ Եւ իրենց թափված այրունը, ուզում եմ այս պահը անպայման կրկնեմ, որ երբեք անտեղի չի անցնելու։ Այդ արունը չի կորելու, էլի, այդ արունը միշտ գնահատված է եւ մենք հասնելու ենք մեր ուզածին, մենք նորից մեր կորցրած ամեն ինչը ժամանակավոր հետ ենք բերելու։ Այսքանը։ Ինչպես եք պատկերացնում հետ կորցրածը հետ բերելը։ Դե գիտեք ոնց, այս պահի դրությամբ մեզ պետքա որ մենք նախ պահեստազորով, ազգով պիտի միանանք իրար, համախմբվենք։ Այս մասնատված վիճակով երբեք չես կարողանա ոչ մի բան հետ բերես։ Այսինքն միասնությունն է լինելու մեր հաղթանակը, միասնությունով ենք հաղթելու։ Իշխանությունները գնահատում են կամ բավարար չափով աջակցում են նրանց, ովքեր փորձում են բանակը համախմբել կրկին, ավելի մարտունակ դառնալ, պաշտպանողունակ դառնալ, ինչպես ասում։ Երևի այդ հարցը այն հարցը չի, իրանք ավելի շատ խանգարում են, բայց մենք մեր համար նշանակություն չունի, ինչքան կարան թող իրանք իրաց անեն, մենք մեկը մերին հասնելու ենք։ Շնորհակալություն։